Ջինգա Չունգ վիճակախաղը ներկայացնում է։ Բոլորը խորհուրդ կտամ գնեն Ջինգա Չունգ ու կշահեն, եթե հավատան։ Լադիվե Ադամյան 200 000 դրամ, Սամվել Ղազարյան 200 000 դրամ, Արա Պետրոսյան 200 000 դրամ։ Այն մարդկանց, ովքեր չեն հավատում, թող առնեն եւ շահեն, իմ փորձից եմ ասում։ Աննա Ավակյան 500 000 դրամ։ Լոտո Ջինգա Չունգ, արի խաղանք։